Մենք բոլորս էլ գիտենք, որ մեր երկիրը հայտնի դրանով, որ այստեղ եղել են շատ տեսակի լոտոներ։ Չէ՞, բոլորս էլ լոտո խաղացել ենք երևի, կամ եթե չենք էլ խաղացել, տեսել ենք հերուսացույցով լոտո շահողներին։ Էսինչ ան, էսինչ, էսինչ տեղի, շայլեմ, էսինչ նախընտրում եմ, էսինչ, հիշում եք այս շարքերը որ կար։ Հիմա մենք պատկերացրենք որևէ լոտո, կոնկրետ ոչ մի լոտո, որևէ լոտոյի շահողների չստացված կադրեր VTV-ի եթերում։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, ես ձեզ հետ ուզում եմ կիսվել իմ ուրախությամբ։ Երեկ երեկոյան, երբ ես զբոսնում եմ Երևանի փողոցներով, հանկարծակի հանդիպեցի մի կրպակի և որոշեցի գնել լոտորեի։ Եվ ի զարմանս բոլորի, ես շահեցի ավտոմեքենա, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Էսիչ վիճակը, էսիչ ձեզ ես խոսում։ Քեսս ոչ մեկ չի հավատա, մենք սրանք հակիլը, ակյուարի, թափո։ Ժորիկ Ստեփանյան, գյուղջի Թվաշեն։ Ինչ ասում են, որ շահել եմ նոտբուկ։ Բացովի։ Հակոբյան Արման, շահել եմ Պոպոկ Ջարդիչ։ Շահել եմ Ռախոս, Գյուղ Ճոճկանդ, Ֆրեդի Մերկուրի։ Սարգսյան Մուրադ Ռուբենի, շահել եմ 100,000 դրամ, բայց նախընտրում եմ գումարը։ Գինոսյան Հրան, արժե չէ հավատում լոտոյի, ու պրինցիպին է չի, որ մի հավատում եմ, էլի, ստիզ ոնց դիզգամ ապել։ Իսան ոնց ատկսնեմ։ Ակի միկրոֆոնա։ Ակի դեմ, բայց ոնց ատկսնեմ։ Գյորգի Բրության, գյուղ Սևիքան, շայլեմ միկրոլավլակարին վարարան։ Շայլեմ միկրոլավլակարին վարարան։ Շայլեմ միկրոլավլակարին վարարան։ Բախիթայրա մեր ախլքյալակից խլել եմ այֆոն։ Մինո ալի, մինո լայի, մինո, մինո լայի, մինո լայի, մինո լայի վարարան։ Սերոպիկ, շայել եմ մագնիտաֆոն։ Ճիշտը պատմի։ Սրայոցի դուրը պրովուլկով բացիմ, մագը կանդիմ, ուտուլին ասեմ դու թապով սատկի կայնի, որ ոչ մի չգա։ Ստեփանյան Հովսեփ, շայել եմ հարթուկ։ Stop! Ես ինչ ասելա վիճակը, մեր թարմացեք գրիմը, գրիմեր է, թարմացեք միան։ Միկո լայն այն, միր, միկո լայն լայն վիտրին վարարան, միկո լայն լայն, միկո լայն լայն վարարան, չեմ կարող անում։ Բա ինչ կարաս ասես։ Հերախոս, բջային հերախոս։ Մեկա։ Շայլ եմ այֆոն։ Սարգսյան Սարգիս, Ադնակլասնիկում սիրո հրեշտակ, շայլ եմ լիքը ռայոնցի աղջկեքի սրտերը։ Սեզարյան Նիկալայ, շայլ եմ պլեյսթեյշն 3։ Ստմիատա, բայն երկու ստուրա։ Մխիթարյա Փենզանոս, շահել եմ ավտոմեքենա։ Հավես մենակ չէ շահ, ես եմ այդ լոտոն առել։ Հավես ես ոչ ջնջա։ Հավես ես եմ կոպեկը տվել, որ ջնջես։ Արա մի հակաճարի մորս։ Ճիշտ է։ Անա սունարա լրջինես տալի, համբոլ, արա լրջինես տալի։ Շահել եմ 50,000 դրամ, տվել են ես պիջակը։ Աղբերս բայց ես թևը մար էր էլ ես որ տեղ մեղ պտի էտ համ։ Սարգսյան Մանուել, շահել եմ այֆոն։ Հերսում հեռախոսներ Աղբեր։ Հալ, քեզ են ժանգը։
Zakaryan Kosmos, Şahel'e miyasıras ben. Hola! Bak! Anahtarlar! Sağ ol! Neçin? Mimora çekolmedin daniken! Bak çatakı yesen Şahel! Nikosan Seryan, Gyuğ Yerevan. Ե ո՞նց է լավ, ռոջիկ էին տվել, հեկա տուն, վեկալամ, կնգած, բանը, աղջիկած, գնացինք սեզոնն էր, մյատ կուրտկա կնգած վեկալանք, մյատ տերեխուն բան, մյատ դեյեսի միջ բստրավ, մյատ շարֆա բան վեկալավ, ինձի բա կեզը մի բան վեկալ բան, ինձի մյատ ժիլետ վեկալանք, որտես մնացելերը թամել 300 դրամ, Ödül de inç anız. Gönetsink metroyu ansımı takov kaylum en bon. Öd verçi yekavur dram ne? Tabi minci sigaret aram gönetsink. Lukasyan Samvel, Şahela, Avto Mekena, Joğavurcan, Artara, Khagatsek, Esmart'a, Şahela zer aşki dem ahar haskanum et dukek şahek vor. Ugaki petka khagal. Mirope. Եթե իկտա Շահել, դուխի ես խոսում։ Աղբեր ես ինքը չի կարում սուտ խոսա։ Մուրադյան Վեներա, Շահել եմ ֆեն։ Սերունց Վահե, Շահել եմ ես, բս չգիտեմ ես ինչը, ես տվելն ինչ անեմ, տանեմ մնցնեմ ոտ։ Այս անգամ հերթական շահումը ուղևորվեց դեպի Վանաձոր Մխիթարյանների ընտանիք։ Նրանք շահել էին iPhone։ Ձոն ջան, ցավները տարեմ, շահել եմ iPhone։ Ցանկանում եմ բոլորի ուրախությունը այս ուրախությունը բոլորի տաները լինի։ Խաղացեք, շահեք, արդարա, շահել եմ iPhone։ Տարարա, դիրարա, դիրարա, բայ, բայ։ Շնորհավոր, այսօր մեր հարևանները որ պետք է ուրախանան, մենք դնենք, դնենք։ Հոփ, հոփ։